Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթն է եթերում, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Էդգար Խաչատրյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էդգար, ինչ ունենք պատերազմից առաջ եւ ինչ ունենք այսօր։ Պատերազմից առաջ մարդիկ ունեին թերևս հասարակությունը, ուներ ինչ-որ ակնկալիքներ, սպասումներ, թողեք աշխատենք արտահայտությունը շատ արդի էր, թերևս պատերազմից առաջ, չնայած որ արդեն իշխանությունները մոտավորապես 2.5 տարի ղեկավարում էին երկիրը, բայց մարդիկ դեռևս թողեք աշխատեն, մի խանգարեք ու անընդհատական հիշում էինք նախկիններին։ Պատերազմը ոնց որ վերջ տրվեց այդ ամենին եւ հիմա մարդկանց մոտ ակնկալիքներն այլևս չկան։ Այս իշխանությունից սպասելիքներն են այլևս քիչ։ Բայց իհարկե կա ինչ-որ մի կոնտինգենտ, որը դեռևս հավատում է իշխանություններին եւ փորձում է նրանց հետևից գնալ, բայց դա մեծ մաս չի կազմում, որքան էլ որ 88 հոգանոց խմբակցությունից մարդիկ են չէ արդեն դուրս եկել 82 կամ 80 հոգանոց, 80 հոգանոց խմբակցությունից հայտարարեցին, որ չգիտեմ, արտահերտ ընտրությունների կարիք չկա, որովհետև մեծ զանգվածները դա չեն պահանջում եւ այլն, դա իրականությանը չի համապատասխանում, որովհետև մարդկանց մեծ մասը թերևս այս պահին դեմ է կանգնում իշխանություններին ու դա կարելի է տեսնել տարբեր հարթակներում, սոցիալական ցանցերից մինչև բակային զրույցներ։ Այսինքն ստացվում է, որ ներսում էլ կան խժդժություններ։ Բնականաբար ներսում կլինեն խժդժություններ, նման տեկտոնական շարժումներից հետո իշխանությունների շարքերն են բնականաբար երերում։ Դրա բառապացույցը վայր դրված մանդատներն են, դրա բառապացույցը երեք արդեն Վարազդատ Կարապետյանի հրաժարականի դիմումներ ու թիմում բարբերաբար հայտնվում են մամուլում տարբեր հոդվածներ, որ թիմի ներսում էլ կան խնդիրներ, չէր կարող չլիներ զուտ, եթե նայենք դոկտրիններով, հա, տեկտոնական շարժումը իր հետևից բերելու էր նմանատիպ գործընթացների, բացի դա ինչու թիմի ներսում կարող լիներ խնդիրներ, որովհետև ինչպես հետագայում պարզվեց, թիմի ներսում շատերը տեղեկել չէին, որ ամսի 9-ի լույս 10-ի գիշերը ստորագրվելու է համաձայնագիր, որը փաստացի Արցախի 90% դրանով անցնելու է Ադրբեջանի տիրապետության տակ։ Թիմից բավականին շատ մարդ դրա մասին ուղղակի տեղեկություններ չուներ, եթե հիշեք, եղան հայտարարություններ, որ ստորագրվելու է կամ ստորագրվել է արդեն, հենց նույն այդ թիմի մարդիկ ասում էին, որ սուտ է, դա լուրերի մի հավատացեք, բայց այնինչ կես ժամ հետո այդ ամեն ինչը ստորագրվեց։ Բայց նայեք, Նիկոլ Փաշինյանը, երբ որ այսպես իշխանությունը անցավ իր ձեռքի տակ, այսպես ընդդիմությունը, թեև չի կարելի իրենց համարել ընդդիմություն, ըստից, այսպես ընդդիմությունը առաջի օրվանից ասում էր, որ եկել է հողերը տալու, պատերազմ սպասվում, այսպես շատ խոսակցություններ կային եւ մենք այսպես իրենց խոսակցությունները համարում էինք ոչ տեղին եւ երբեմն նաեւ դավաճանական։ Երբեմն անվանում ենք նաեւ դավաճանական։ Ինչու այդ խոսակցությունները սկսվեցին, հա, հենց առաջին օրվանից չի սկսվել այդ խոսակցությունը, որ մի քիչ հետ գնանք կտեսնենք, որ դա սկսվել է թերևս իշխանության 1 ամիս, 2 ամիս հետո իշխանության այդ գալուց հետո 1-2 ամիս։ Հա, ինչու, որովհետև սկսվեցին գործընթացներ, որոնք տանում էին դեպի դա։ Ես սկսում եմ իմ կետից բանակցությունները, դրանով իսկ արդեն անարգվում էին 3 համանախագահապետությունները Մինսկի, դրանով անարգվում էր ամբողջ 94 թվականից սկսված գործընթացը, որը չէր կարելի անարգել, հա, 94-ից լավ, թե վատ կար բանակցային գործընթացներ։ Ամենաերերուն բանակցային գործընթացը պատերազմից լավ է։ Հետո հաջորդ Արցախը-Հայաստանը։ Հետո Արցախը-Հայաստանը եւ վերջ արտահայտությունը, եթե այդպիսի արտահայտություն ենք անում այդ դեպքում, ինչու Արցախը կամ անկախ չճանաչվեց, կամ չմիացվեց Հայաստանին, հա, ազգային ժողովով կամ հանրաքվեով, ինչու այդ ամեն ինչը չարվեց, եթե նման արտահայտություններ ենք անում, Արցախը պետք է լինի բանակցային գործընթացի մի մաս, դա եւս ինչ որ շատ շահարկվեց, տեսեք 98 թվականին կամ 97 թվականին Արցախը դուրս է թողնվել բանակցային գործընթացից, սկսվեցին թեզեր շրջանառվել, որոնք
180 աստիճան դեմ էին նրան, ինչ քննարկվել էր, ինչ բանակցվել էր 94 թվականից մինչև 2018 թվականին։ 2016 թվականին, երբ որ ապրիլյան պատերազմը տեղի ունեցավ, դա եւս կարող է լինել, հա, տեկտոնական շարժում, չգիտեմ, բանակցության գործընթացի ինչ-որ փոփոխություն, բայց ի պատիվ Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա իշխանությունների պետք է նշենք, որ կարողացան ստաբիլացնել իրավիճակը գոնե միջազգային արենայում։ Ես չեմ խոսում ներքին ինչ-որ քաղաքականության եւ այլնի մասին, հա։ Միջազգային արենայում մենք կարողացանք պահպանել առնվազն Արցախի ստատուս քվոն։ Հա, դա ձեռքբերում էր։ Բացի դա Ալիևը ինքը սկսել էր 2016 թվականի պատերազմը, դրա մասին փաստերը շատ են։ Բուլբուլօղլուն անգամ հայտարարեց, որ այսպես չէր կարող շարունակվել եւ պատերազմը թերևս լուծում կարող է լինել, բայց 2016 թվականը չբերեց բախտորոշ չդարձավ Ադրբեջանի համար։ Ադրբեջանը չկարողացավ հասնել նրան, ինչին ցանկանում էր հասնել։ Ադրբեջանը մնաց նույն կետին, Արցախը պահպանեց ստատուս քվոն եւ շարունակեց խաղաղ երկնքի տակ թերևս մինչեւ 2020 թվականի սեպտեմբերյան իրադարձություններ ապրել։ Դա էր։ Այսինքն, երբ որ մենք հեղափոխական այսպես իշխանությունը իր գործունեությունը սկսելուց հետո, այսպես սկզբնական փուլում եւ հետ ենք գալիս մինչեւ մեր օրեր, հասկանում ենք, որ այս ամեն ինչը ինչ էր ծրագրավորված էր։ Եկեք խուսափեմ ծրագրավորված արտահայտությունից, ասեմ, շատ սխալներ կային։ Այսինքն գուցե ինչ-որ մի պահ իրանք արդեն հասկացել են, որ այնքան են սխալվել, որ դեմը լինել առնել չի լինի, թեկուզ երբ որ դու ձերբակալում ես ՀԱՊԿ ռազմական գծով գլխավոր ներկայացուցչին, այնքան կապ չունի նա հայ ազգի է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, դա համագործակցություն է, 4 պետությունների համագործակցություն է։ Դու միանգամից բռնում ես այդ մարդուն, ձերբակալում ես, հետո փորձում ես կալանավորել, չես թողում Հայաստանից դուրս գա, անարգում ես նաև այդ քո գործընկերներին, ՀԱՊԿ գծով քո գործընկերներին, հա, Ռուսաստանին, Բելարուսին, նույն սկսում ես անարգել, իսկ միջազգային հարաբերություններում դու ուզում ես հեղափոխական եղի, ուզում ես իշխանափոխական եղի, ես սիրում եմ ավելի շատ իշխանափոխական, այս իշխանությունների դեպքում ասել, իշխանափոխական եղի, մարդկանց համար դա մեկ է, միջազգային արենայում դա մեկ է։ Ինչու, որովհետև մարդիկ չեն նայելու, ավայ Նիկոլ Փաշինյանը կամ իր թիմն եկավ, այսինքն հեղափոխական թիմներ ու իրանց պետության չգիտեմ բարիքները փռնեն քո առջև, չէ։ Յուրաքանչյուր պետություն իր շահին եւ իր գծի մեջ է մնալու։ Ոչ մի պետությունից նեղանալ թերևս միջազգային արենայում չի կարելի, որովհետեւ ամեն պետություն իր պետական շահն է գերադասում, քան դիմացինի շահը։ Հիմա փորձենք նեղանալ Ռուսաստանից, ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, միսկի համանախագահ պետություններն են, թե հարևան Վրաստանից, թե, չգիտեմ, Հունաստանից, կապ չունի, հա, որ պետությունից փորձենք նեղանալ, առաջին հերթին պետք է նայենք լավ, մենք որտեղ սխալվեցինք, որ մեր գործընկեր պետությունները չկանգնեցին կամ չուզեցին կանգնել, կամ քիչ կանգնեցին մեր կողքին, ինչու, հա, այդ ինչու հարցերի շարանը պետք է տար իշխանություններն իրենք իրենց պետք է տան, բայց իշխանությունները դա չեն անում, թե սկսել են կրկին նախկիններ, չգիտեմ, 2.5 տարի իշխանության էինք եկել, բայց իշխանության ժամանակ մենք ավելի հարմար է աթոռը պահելու համար։ Աթոռը պահելու համար, հա, եթե նայենք իշխանության պահելու ձևերին, իդեալական կարելի ենք ասել, հա։ Իրականում ստացվում էր, որ Ալիևն էլ այնտեղ է, չէ, իր աթոռը ուզում պահել։ Ալիևը իհարկե, Ալիևը, տեսեք, Ալիևը կարող էր պահանջել անգամ Ստեփանակերտը, բայց ըստ իս չեն պահանջել Ստեփանակերտը նախ չդառնալու համար, որ եկանք ամեն ինչ վերցրեցինք, կոնֆլիկտային փոքրիկ զոնա պահեց Ալիևը, որտեղ Ստեփանակերտը, եթե Շուշին արդեն Ադրբեջանի տիրապետության տակ է, Ադրբեջանը Ստեփանակերտ պահելը շատ դժվար կլիներ։ Պահեցին, որպեսզի այդ հայը մեր թշնամինն է, կոնֆլիկտը դեռ չի դադարել եւ որպեսզի Ալիևը կարողանա եւս դրանով իրենց ներքին քաղաքական կյանքում անընդհատական հիշեցնել, որ մեր թշնամին կա, մենք չենք ավարտել պատերազմը կարող է շարունակվել, դա էլ իր իշխանության պահելու համար է։ Ինչ ենք ասում մենք հիմա, հա, 30 տարվա խնդիրներ կային, դրա համար մենք պատերազմը պարտվեցինք, զենք չունեինք, դրա համար պատերազմը պարտվեցինք, իսկ կարելի էր մտածել, որ 2.5 տարի իշխանության եք զենք ունենալու մասին, կամ ամենատարրական ինչ-որ բաները շտկելու մասին։
կարելի է մտածել կամ եթե դուք տեսնում եք որ դուք պատերազմի պատրաստ չեք ուրեմն միջազգային արենայում մի արեք այնպիսի հայտարարություններ մի արեք այնպիսի քայլեր որոնք կարող են բերել եւ հանգեցնել պատերազմական գործողությունների կա այսպես դրթելու միտում զգացվում է ամեն դեպքում բնականաբար երբ որ դու սկսում ես արդեն բանակցային գործընթացում չհետևել խաղի կանոններին իսկ յուրաքանչյուր բանակցային գործընթաց դա խաղի կանոններ ունի եւ դու անընդհատական փորձում ես դուրս գալ այդ խաղի կանոններից խաղի հերթական փուլը դա պատերազմն է հա պատերազմում պարտվող ղեկավարն էլ հեռանում է Իսկ ինչու է հիմա տեղում Ինչու է տեղում, որովհետև ներքին քաղաքական գործընթացները չեն գնում այն հունով, որով պետք է գնային, նախ իշխանությունը պետք է հասկանար, որ ինքը այլևս պետք է հրաժարական տա, եթե հայրենանվեր իշխանություններ, որովհետև բանակցի փոփոխությունը շատ կարևոր է այս պահին, գոնե ստորագրված պայմանագրերի մեջ գուցե աննշան, բայց փոփոխություններ լինեին օգուտ մեզ։ Հիմա ամեն ինչի վնաս Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը։ Բայց դա մի փաստաթուղթ է, որի հետ կապված մենք այսպես ավելի շատ պետք է լռենք գուցե։ Լռելու խնդիր ունենք, բայց մենք անընդհատական այդ փաստաթուղթը լեգիտիմացնում ենք հենց իշխանությունների կողմից, հա։ Անընդհատական լեգիտիմացվում է այդ փաստաթուղթը։ Պատկերացնում եք հաջորդ իշխանությունները 10 տարի կամ 5 տարի հետո ինչ կարող են պահանջել Ադրբեջանից Հա եթե այս պահին այդ փաստաթուղթը անընդհատական լեգիտիմացվում է անընդհատական նշվում է որ այդ տարածքներն արդեն Ադրբեջանին են տարբեր ամբիոններից հնչում են հայտարարություններ որով Ադրբեջանը լեգիտիմացնում է իր այս պահին ունեցածը հա ինչպես կարող ենք մենք պայքարել հետագայում դրա դեմ կարելի է գոնե փաստաթուղթը ստորագրելուց հետո հեռանալ ու չլեգիտիմացնել որպես իշխանություն եկող իշխանությունները կարող են չընդունել փաստաթուղթը, հա, թող փաստաթղթի կետերը կատարեն, բայց հայտարարությունների մակարդակում գոնե չընդունվեր այդ փաստաթուղթը։ Այստեղ որ տեսնում ես տողատակում մի բան կա, որի մասին մենք այսպես գուցե չգիտենք։ Բնականաբար տողատակում դեռ շատ բաներ մենք կիմանանք, եթե նայենք վերջին 1 շաբաթ առաջվա փաստաթղթին, որը եւս ինչ որ հավելված սփռվեց, հա, մամուլը դրա մասին խոսեց, երևի թե այդ նմանատիպ հավելվածներ անընդհատական մենք մոտակա տարիներին կտեսնենք, ինչ որ ժամկետների փոփոխություններ կտեսնենք, որովհետև 4 փաստաթուղթը չի կարող համաձայնագիրը լինել 9 կետ ու վերջ։ Բնականաբար լինելու են ենթահավելվածներ, հավելվածներ ու տարբեր գործընթացներ, որոնցից բխելու է հավելվածներ նոր պայմանագրերի ստորագրում։ Իշխանությունները պետք է խոհեմ լինեին եւ հեռանային։ Աթոռ չպահելու Դե հիմա մենք տեսնում ենք, որ երկրի առաջի դեմքը անընդհատ այսպես հակառակ կողմի շահերն է, հա, սպասարկում։ Այստեղ բանը Շուշին հայկական է, հայկական չի, 90% ադրբեջանցիներով է համալրված եղել այն դեպքում, որ մենք էլ կարող ենք ասել Բաքվում ավելի շատ հայեր են, հայ ինտելիգենցիան էր ապրում։ Տեսեք, այդ դիսկուրսը ամենասխալ դիսկուրսն էր, որը բացվեց։ Ընդ որում, եթե հիմա մեղադրենք նախկիններին, լրագրողներին են անընդհատական մեղադրում, որտեղ ուզում են խոսքի ազատություն լրացնել, դա անընդունելի։ Անընդհատական մարդկանց դուք եք շահարկում, դուք եք վերում, որ Շուշին ադրբեջանական է կամ ադրբեջանական չէ, բայց արդյոք արժեր այդ դիսկուրսը մտցնել օրակարգ։ Իսկ ով մտցրեց դիսկուրսն օրակարգ, ով խոսեց Շուշիի 90%-ի մասին, ով հիշատակեց Շուշին, ինչու Շուշին հիշատակվեց, հա, առհասարակ։ Կարելի էր չհիշատակել եւ դիսկուրսը չբերել ներքին քաղաքական դաշտ, ներքին հասարակ քաղաքական դաշտ չբերել, բայց բերվեց արհեստական, թե մենք էլ այսպես խոսեցինք երկեր, որ այո առանց հասկանալու կամ արհեստական բերվեց մցրվեց օրակարգ։ Սխալ էր։ Բնականաբար դիվանագիտական սխալ էր արդեն ազգային ժողովի ամբիոնից չէր կարելի նման հայտարարություն անել, որի արդյունքում ստեղծվելու էր մի հատ դիսկուրս, ես չեմ ասել, որ Շուշին ադրբեջանական չի, հա, ես այդպի վարչապետն ասում էր, չեմ, ես նման արտահայտություն չեմ արել, ես հարցադրում եմ արել եւ այլն եւ այլն։ Բայց ինչու այդ արտահայտությունը եղավ, որից հետո դուք պետք է հերքեիք ձեր ասածը կամ չհերքեիք ձեր ասածը, արդեն արհեստական դիսկուրսը ստեղծվել էր հանրապետության ներսում, որից շատ լավ իմիջելով օգտվեց թշնամու կողմը, ադրբեջանական կողմը եւ իրենց լրատվականներով բավականին շատ ծիրաժավորեցին այդ հարցը։ Նայ, մենք հիմա ունենք կոնկրետ երկրում ծանրացած
1000 ու մի խնդիրներ եւ նախորդ օրը մենք հենց այս տաղավարում նկարում էինք 6 զոհված զինվորների եւ իրականում խոշտանգված զինվորների ծնողներին, որոնք այսպես անտերության մատնված են, նրանք որևէ տեղ չունեն գնալու եւ իրենց ձայնը բարձրաձայնելու եւ տեսնում ենք, որ այս մարտիկ նաեւ պատերազմից հետո 54 օր անց նրանք դիմել են կառավարությանը, դիմել են հնարավոր բոլոր միջոցներին եւ հայտնել են, որ իրենց որդիները ողջ են։ Եվ 50 օր հետո պատերազմից նրանք տեղեկանում են, որ իրենց որդիները գերի են ընկել եւ այսպես դիակները բերում հանձնում են ծնողներին, այսինքն խոշտանգված եւ մի սարսափելի պատմություններ, որի հետ կապված մենք այսօր չունենք պատասխանատվության զգացում իշխանության կողմից եւ դա եւս խնդիր է։ Տեսեք, դա կամքի բացակայության կամ ուժի բացակայության կամ խոհեմության բացակայության, ինչպես կուզենք նշենք, խնդիրն է, որովհետև ի սկզբանե մենք հայտարարեցինք, որ բոլոր գերիները բոլոր գերիների դիմաց են վերադարձրվելու։ Հանձնեցինք երկու ստահակ ադրբեջանցիների, որոնք երեխային սպանել Հայաստանում, որոնք Շուշի բերդում պահվում էին, Շուշվա բերդում պահվում էին, հանձնեցինք։ Ինչ եղավ դրանից հետո։ Ոչինչ, մեր գերիները չվերադարձրվեցին, չէ՞ մեզ։ Ինչ որ մի քանակի տղաներ եկան հասան իրենց ընտանիքներին, որը շատ լավ է, հետագայում զբաղվում է դրանով ռուսական կողմը։ Ինչու՞։ Այստեղ պատասխանների բացակայություններ կան եւ բնականաբար գերիների հարցով կամքի եւ ուժի բացակայություն ունենք մենք այս պահին։ Հայտարարությունների հետևից հետո սկսեցին, որ ներքին քաղաքական գործընթացներն են խանգարում, որ մենք բերենք գերիներին, հասցնենք իրենց հարազատներին։ Պատկերացնում եք մի իրավիճակ, երբ որ 2016 թվականին Սերժ Սարգսյանի իշխանության օրոք որևէ զոհված զինծառայողի անուն չհրապարակվեր, հա? Ինչ ակմուկ կբարձրանար։ Հիմա դա ժամանակ էլ կային որոշ բաներ, որի մասին տեղյակ չէինք։ Օրինակ այդ սևավոր մայրերը անընդհատ կառավարության առաջ սևավոր մայրերի հարցը չխորանանք սևավոր մայրերի, չէ, սևավոր մայրերի մասով մի քիչ այլ հարց է, որովհետև դա նախկին, շատ ավելի նախկին խնդիրներ են, որոնք գալիս են հասնում են մինչև մեր օրեր, 90-ականների խնդիրներ են, որոնք գալիս հասնում են։ Ես 2016 թվականի կոնկրետ դրվագով եմ հիմա հարցը քննարկում։ Հիմա զոհերի կամ չգիտեմ գերիների պաշտոնական թիվը կամ անհետ խորացների պաշտոնական թիվը հայտարարվեց ազգային անվտանգության գաղտնիք, խնդիր եւ չի հրապարակում եւ չեն ասում, հա, հստակ թվերը։ Ումից ենք թաքցնում առաջին հերթին այդ թվերը։ Ադրբեջանը լավ տիրապետում է այդ թվերին։ Ռուսաստանը տիրապետում է այդ թվերին։ Այդ դեպքում ազգային անվտանգության խնդիր կարող էր առաջանալ, եթե Ադրբեջանը չիմանար այդ թվերը։ Փաստացի թշնամու կողմը դրա մասին արդեն տեղեկացված է եւ գիտի։ Այդ դեպքում մենք ումից ենք ինչ թաքցնում։ Գերիները եթե Ադրբեջանում են գտնվում, ինչ է կարծում նրանք թիվը չգիտեն, քանի հոգի գերի ունեն, որ այս պահին մենք չենք հրապարակում գերիների թիվը։ Ինֆորմացիոն կոլապսների պատճառով ստեղծվում են ստահակներ, որոնք գերեվարված զինվորների հարազատներից կամ շորթում են կամ ինչ-որ մերկ նկարներ էին ուզում, դա ինֆորմացիոն հենց կոլապսի եւ ինֆորմացիայի բացակայության արդյունք է։ Եթե հարազատները ինֆորմացիայի բացակայություն չունենան, բնականաբար չեն տրվի այն սադրանքներին, որոնք ինչ-որ մի ստահակ անում էր, հա։ Այսինքն խնդիրները բազմաթիվ են, հարցերը բազմաթիվ են, պատասխաններ չկան։ Հիմա նայեք, հասարակության մոտ այն կարծիքը, որ նախորդների չարածը եւ Արցախի հանձնման հետ կապված վերեցին գցեցին Նիկոլ Փաշինյանի գրպանը։ Այս մտածողությունը որտեղից է առաջացել։ Այս մտածողությունը 2018 թվականից է գալիս։ 2018 թվականի ապրիլ-մայիս դեպքերից, երբ որ իշխանության եկան այն մարդիկ, ովքեր իրենց համարում էին ընդդիմադիր, չնայած նախկինների թեզը շրջանառվում է, բայց եթե ժամանակ ունենանք անուններով կթվարկենք, ովքեր կան այս իշխանության մեջ, որոնք նախկին, այսպես ասած, նախկին են եւ նախկին իշխանությունների հետ համագործակցել են։ Այդ նախկինների թվը այն ժամանակվանից 2018 թվականից անընդհատական կաթիլ առ կաթիլ էս հասարակությանը տրվել է եւ մարդիկ սկսել են այդ նախկինների թեզը հասկանալ։
Եթե դու ժառանգություն, եթե դու վերցնում ես իշխանություն, եթե դու ժառանգություն ես ստանում իշխանություն, մի պետություն ես վերցնում, որի ղեկին դու կանգնում ես ու հրապարակից բարձրակոչ հայտարարություններ ստանում, սա ենք անելու, նա ենք անելու, Արցախն ենք չգիտեմ, շենացնելու։ Երբ որ դու այդ իշխանությունը ժողովրդին դա ասում ես, երբ որ իշխանությունը վերցնում ես, դու չես տեսնում, որ պետությունն ունի նաև խնդիրներ, որը արդեն իսկ ոչ թե նախկինների պատասխանատվության հարցն է, այլ քո պատասխանատվության, քո իշխանության պատասխանատվության հարցն է, որովհետև մենք նաև լսում ենք, որ ոչ մի թիզ, թշնամուն եւ այլն։ Այո, ռուսի սապոկը լզում է։ Շատ հետաքրքիր երևույթ էր, երբ որ Սերժ Սարգսյանի հարցազրույցից հետո Սերժ Սարգսյանին սկսեցին մեղադրել ոչ մի թիզական լինելու մեջ, հա, ոչ մի թիզ հող թշնամուն թեզի մեջ սկսեցին ասել, տեսեք Սերժ Սարգսյանն էլ թիզ հող չէր տալի, մինչ այդ որ 2016-17 թվականներին ասում են Սերժ Սարգսյանը հողանձնող է, այսինքն դիսոնանս է առաջանում։ Բայց եկեք հակառակը չասենք, որովհետև նույն հանրապետականների մեջ կային մարդիկ, որ ասում էին, որ այդ ոչ մի թիզականի հետ կապված հողատու են նախորդները, նրանք էլ այդպես էին ասում կարծես։ Տեսեք, այդ դիսկուրսը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի Հայաստանի Հանրապետությունը Պետրոսյանը ավելի ճիշտ էր։ Այդ դիսկուրսը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը կա, որովհետև բնականաբար մենք որպես մասնագետներ դրա մասին տեղեկացված ենք, բայց հասարակության մեջ շատ քչերը տեղեկացված են, որ 94 թվականին կոնֆլիկտը կարող էր ավարտվել, եթե 7 շրջանները վերադարձվեին եւ 7 շրջանների սկզբանե հայտարարվեց, որ վերցրվել են հենց նրա համար, որ անվտանգության գոտի ապահովում են եւ որոշ մասը վերադարձվելու դիմաց Արցախի անկախություն ճանաչվի, դա 94 թվականին լայնորեն քննարկվում էր ու այն ժամանակվա ռազմաքաղաքական իշխանությունը դրան պատրաստ էր, հա չկար այդ խնդիրը։ Հետագայում, քանի որ ծավալվեց եւ կոնֆլիկտը չավարտվեց, այլ հրադադար կնքվեց, դրանից հետո ծավալվեց եւ նոր սերնդի մոտ, ոչ մասնագետ նոր սերնդի մոտ, եւ արդեն հասարակության լայն շերտերի մոտ վերացավ այն նախնական ինֆորմացիան, որ 7 շրջանները վերցրվել էին հանձնվելու համար, որպեսզի անվտանգության գոտիները պահվեն, բայց ինչ որ հատված հանձնվի։ Այդ դիսկուրսը դուրս եկավ հասարակությունից եւ ինչ տեղի ունեցավ, հասարակությունը սկսեց ասել հող հանձնողը դավաճան է։ Սերժ Սարգսյանի իշխանության օրոքել ասում էին հող հանձնողին հանձնենք հողին։ Այո, կային։ Հիմա հող չենք հանձնել, ինչ որ 800 հեկտար չենք հանձնել, հիմա հանձնել ենք մոտավորապես 12000, եթե չեմ սխալվում, 12000 քառակուսի կիլոմետր տարածք ենք հանձնել։ Ընդ որում այդ տարածքների գուցե կարելի էր բանակցային գործընթացում գոնե Բերձորի եւ Խարվաճարի ինչ որ հատվածներ պահել, որոնք Հայաստանի արդեն իսկ հանրապետության բնագծերին մոտ էին եւ անվտանգության գոտի էին արդեն իսկ Հայաստանի հանրապետության համար, հա, Սյունիք, Տավուշ, հա, այս հատվածների համար։ Եվ իրականում Հայաստանի տարածքների հետ ունենք անվտանգություն։ Հիմա ունենք արդեն անվտանգության խնդիր հատվածներում Գեղարքունիքի մարզի կողմից, Սյունիքի մարզի կողմից գոնե բանակ լավ պարտվել ենք, պետք է ընդունենք, որ պարտվել ենք, կարելի էր ասել, որ չգիտեմ, GPS-ով չենք անում, այս քարի մոտից է սահմանը լինելու եւ դուք չեք անցնելու վերև։ Խի հենց բնագծերով այդ պայմանագիրը գնաց։ Դժվար էր ժամանակ վերցնել ու ինչ որ անվտանգության բուֆերային գոտին գոնե Հայաստանի Հանրապետության բնագծերի համար պահել։ Մենք ամեն դեպքում այս ընթացքում պետքա ուշադիր լինել, թե ինչ է հայտարարում Նիկոլ Փաշինյանը, որովհետև այն ինչ որ հայտարարեց, մենք տեսանք, թե դրա ուղիղ հակառակը հիմա էլ Սյունիքը մեր ողնաշարն է, այսօր է գնացել այդ Գյումրի եւ Գյումրին պետք է շենացնել, վախենալու բան կա, չէ՞, իրականում։ Դե նոր զրոյականներ են ստեղծվել Սյունիքը ժամանակին Արցախ Հայաստանը եւ վերջ, Շուշիում, չգիտեմ, համերգներ եւ ինչ որ միջոցառումներ Շուշիի մեծարում էին անում, հետո Շուշին դարձավ դժգույն քաղաք, գուցե Գյումրին, հաջորդը Գյումրին, որ դառնալու է դժգույն քաղաք, պատասխան չունեմ, անկեղծ չեմ ուզում հավատալ, որ ներկայ իշխանությունները այն ինչը արդեն կատարվել է իրենց իշխանության օրոք ավելին կկատարվի։ Ավելի ինչ որ վատ բաներ տեղի կունենան, որովհետև ավելի վատ բաները արդեն իսկ Հայաստանի Հանրապետությանը քարտեզի երեսից ուղղակի ջնջելու քայլեր կլինեն։
Սերժ Սարգսյանի հարցազրույցը հուսամ լսել ես եւ այսպես կարճ անդրադառնանք, որովհետեւ իմ մոտ նաեւ տպավորություն էր, որ Սերժ Սարգսյանը նաեւ արդարանալու այսպես միտումով է, հա, նաեւ հարցազրույց տալիս։ Սերժ Սարգսյանը հարցազրույց տվեց եւ խոսեց իրականում շատ խնդրահարույց թեմաների մասին հենց 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսների հետ կապված։ Փաստացի Սերժ Սարգսյանը նշեց, որ ես իշխանություն չեմ հանձնել Նիկոլ Փաշինյանին, այլ իշխանություն եմ հանձնել Կարեն Կարապետյանին։ Նշեց, որ ինքը չէր կարող լինել այս ամենի պրոյեկտի, չգիտեմ, հեղինակը եւ ղեկավարը, եւ երկրորդ մասում հարցազրույցի ավելի որ խոսեց ռազմական գործողությունների եւ ռազմտեխնիկայի մասին, շատ կոպիտ հայտարարություններ, ավելի էմոցիոնալ եւ կոպիտ խոսեց այդ մասին, սուերի մասին, թե ինչու դրանք չունեին իրենց վրա մարտական հնարավորություններ եւ մարտագլխիկներ։ Ես ընդհատեմ առաջի հարցազրույցի փոլով, որ Կարեն Կարապետյանին եմ հանձնել, չեմ հանձնել Նիկոլ Փաշինյանին, բայց իրականում խորհրդարանը հենց հանրապետականները մեծամասնություն կազմող այդ կնոպկեն սխնելու հնարավորությամբ ընտրեցին Նիկոլ Փաշինյանի վարչապետ։ Տեսեք, հոկտեմբերի 2, եթե չեմ սխալվում, շրջափակվեց ազգային ժողովը։ Եվ անցնցում իշխանություն հանձնելը հենց դրա մասին էր խոսքը գնում, հա, եթե ազգային ժողովը այդ պահին չքվեարկեր ինչ կկատարվեր։ Երևի թե ավելի դաժան դեպքեր կկատարվեին, ժողովուրդը գուցե ինչ որ հանրապետական պատգամավորի տնից հաներ ծեծեր։ Ես մի քիչ չեմ հավատում, որովհետև մարտի 1-ին ավելի շատ այսպես մարդ կար հավաքված հրապարակում եւ այդ ցասումը ավելին էր, քան տեսեք Նիկոլ Փաշինյանի քաղտեխնոլոգիան նրանում էր, որ ոչ թե հրապարակում էր ճնշում գործադրվում, այլ անհատապես անարգում եւ ճնշում էին գործադրում անհատ քաղաքական գործիչների վրա, հա, ոչ թե հրապարակն էր ճնշման գործիք, այլ անհատական խմբերն էին։ Դա քաղտեխնոլոգիա է։ Իմ համիջական մասնագիտությունը գնում էին տներ, հուղարկավորություններ էին կազմակերպում, ինչ որ սև լենտեր էին կպցնում։ Բացի դրանից, երբ որ Սերժ Սարգսյանը արդեն հանձնեց իշխանությունը Կարեն Կարապետյանին, որոշողը Կարեն Կարապետյանների վերջո իշխանությունը փաստացի կրողը գոնե մեկ շաբաթ Կարեն Կարապետյանն էր կարող էր ցրել ազգային ժողովը այն ժամանակվա օրենքները չի միշտ թույլ տալիս։ Եվ դներ արտահայտ խորհրդարանական եւ արտահայտ խորհրդարանական ընտրություններ նշանակեր, այսինքն հանրապետականը տեսնելով որ իրենց լիդերը հրաժարական է տալիս, թերևս սպասում էր թե ինչ քայլեր կանի արդեն իսկ իշխանություն կրող հանձնավորությունը։ Այ այստեղ եմ ասում, որ արդարացնելու բան կար, որովհետև ես չեմ կարծում, որ այսպես Սերժ Սարգսյանը մի բան ասեր եւ իր թիմը հակառակը պնդեր։ Բնականաբար չէր լինի հակառակը, բայց Սերժ Սարգսյանը արդեն հրաժարական էր տվել, իսկ քայլեր Կարեն Կարապետյանի կողմից չնկատվեցին, հա, իշխանությունը պահելու համար։ Փորձեր եղան իհարկե, բայց չնկատվեցին։ Իհարկե Կարեն Կարապետյանն էլ մեղադրել չես կարող։ Այնպիսի մեծ ալիք էր բարձրացել, այնպիսի մեծ ալիք էր ծավալվել, որ նոր իշխանություն վերցրած անձնավորությունն էլ երևի թե չէր պատրաստ չէր լինի մտնել այն բեռի տակ, որ այդ պահին հրապարակը եւ անհատական ճնշումներն էին տալիս։ Իսկ իշխանության մեղադրելուց առաջ կարող են մեղադրել նաեւ նախորդ իշխանության հենց կոնկրետ Սերժ Սարգսյանը։ Մենք կարող ենք մեղադրել բոլոր իշխանություններին Հայաստանի Հանրապետության, բոլոր իշխանությունները, որովհետեւ յուրաքանչյուր իշխանություն իր սխալն ունեցել է։ Ես չեմ ուզում խորանալ սխալների հանգուցալուծումը տրվեց հենց Նիկոլ Փաշինյանի ցերը։ Նիկոլ Փաշինյանը երևի թե ստացել էր բանակցային գործընթացի այն լավ փաթեթներից մեկը, որ այդ պահին կարելի էր ստանալ, հա, որովհետև պատկերացնում եք Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության օրոք ինչ ծանր են եղել բանակցությունները, հետո դա ստանձնում է Ռոբերտ Քոչարյանը։ Բայց հաղթանակած առաջին նախագահան հրաժարական տվեց։ Հաղթանակած առաջին նախագահան ամիջապես հրաժարական չի տվել։ Բնականաբար եղել էր իշխանափոխություն, հեղափոխություն, ստեղծվել էր Հայաստանի Հանրապետություն, դրանից հետո պատերազմական տարիներով պատերազմ էր եղել Հայաստանի Հանրապետությունում եւ այն հասարակության ակնկալիքները, որ մենք լավ ենք ապրելու, պայթեցին 94-96 թվականին, հա, այնտեղ մենք բաց ունենք պատերազմի ժամանակ ոչ մեկ չէր մտածում իշխանափոխության։ Բայց ամեն դեպքում մենք նույնիսկ հաղթանակը չկարողացանք մարսել եւ հիմա պետքա հետ պատերազմեն Հայաստանը տեսնենք։ Հետ պատերազմեն Հայաստանը ցնցումների մեջ է։ Հետ պատերազմեն Հայաստանը։ Դու որևէ ելք տեսնում ես այդ վիճակից դուրս գալու։ Ելքը անհատների մեջ չէ, պետք չփնտրել անհատների մեջ։ Պետք է նախ
իշխանությունները հասկանան, որ իրենց իշխանավարման շրջանը գոնե այս փուլով ավարտված է։ Գուցե 10 տարի հետո նորից իրենք կան իշխանության, բայց այս տարի այս պահին ավարտված է։ Անցումային իշխանությունը, երբ որ կձևավորվի, այդ անցումային իշխանությունը արդեն պետք է լինի խոհեմ եւ ոչ թե անձնավորված ինչ որ մի կուսակցություն կամ ինչ որ մի ուժ անձնավորված զգա դառնա նոր իշխանություն։ Տեսեք, հանում ես Նիկոլ Փաշինյանին, իմ քայլը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն չկա։ Այսինքն պետք է լինի այնպեսի մի իշխանություն ձևավորվի Հայաստանի Հանրապետությունը, որը անհատ անձից կախված չէ։ Դե հիմա տեսնում ենք փողոցում այսպես միտինգավորների 17+1 եւ 17 ոնց էլ ասենք նկարնույնն է, բայց տեսնում ես որ եւ որ այդ մարդիկ դուրս եկան փողոց, ստացեց որ ավելի ամրապնդեց Նիկոլ Փաշինյանի աթոռին մնալու, որովհետեւ տեսեք 17+-ը նախ չգնաց ռադիկալ քայլերի, հա 17+-ը չգնաց չգիտեմ ինչ որ ակտիվ գործողությունների 17+-ը կատարեց քայլեր, որոնք դասական բողոքի ակցիաների մեջ են մտնում 80-ական 88-ից 97-98 2000 մինչև 5 թվականի ինչ որ sense դասական եղանակով գնացին հրապարակում հավաքվենք, զրուցենք, խոսենք, ինչ որ թեմաներ քննարկենք, առաջարկներ ստանանք։ Այս մեխանիզմը 2020 թվականին չի աշխատում, 2021 թվականին չի աշխատում, որովհետև քաղ տեխնոլոգիան բավականին առաջ է գնացել, հա։ Երևի թե ընդդիմության այս հատվածը ստեղ սխալվեց, որ փորձեց դասական ձևով ավելի անցնցում ինչ որ ժամանակավոր կառավարություն ձևավորել, գուցե 17-ի սխալը հենց այդ ակտիվ գործողությունների չդիմելն էր իշխանությունը վերցնելու համար։ Իսկ այս մյուս կողմից էլ իշխանություններն օգտվեցին, որ ակտիվ գործողություններ չկա, եւ անընդհատական նախկիններ թեզը նորից առաջ բերեցին։ Եվ հետո ժողովուրդը չի մոռացել, ախր նախորդ իշխանությունների ժամանակ ինչա կատարվել երկրում։ Ժողովուրդը չի մոռացել, բայց այդ հիշողությունը թարմա եւ նրանք ավելի շատ նախընտրեցին Նիկոլ Փաշինյանը, թող հանձնի ամբողջ Հայաստանը եւ մնա նորից Նիկոլ Փաշինյանը։ Շատ փոքր տեսեք 17+-ի կողքը մարդիկ չեն գնացել այդ պահին հրապարակում, դե բնականաբար հրապարակը մոտ 20-25 հազար եղել են օրեր, որ հավաքվել է, փոքր թիվ չի, ժամանավանդ եթե հաշվի առնենք, որ ցուրտ եղանակի էր դա տեղի ունենում։ Այո, հաշվի առնենք, որ շատ մարդիկ դեմ են Նիկոլ Փաշինյանին, բայց դուրս չեն գալիս 17+-ից։ Բայց եկեք ընդունենք, որ երբ որ գարնանը լիներ կամ աշնանը լիներ կամ ամառը լիներ այդ շարժումը, բնականաբար կրկնակի կամ եռակի ավել մարդ էր հավաքվելու, որովհետև ցուրտ, անձրև շատերը դե աստիճանաբար կընկնի։ Բացի դրանից ինչու մարդ չէր հավաքվում, նաև երկրորդ խնդիրը կա, մարդիկ սքավոր էին։ Յուրաքանչյուր իր երեխային էր փնտրում, իր որդուն, իր բարեկամին, ինչ որ մարդիկ խառն էին իրենց հարազատին գտնելու, իրենց զավակին գոնե աճունը բերելու։ Բնականաբար մարդիկ ժամանակ չունեին գնալու հրապարակում եւ իշխանություններին հեռացնելու։ Այ գործընթացը երբ որ ավարտվի, մենք նոր կտեսնենք հրապարակ։ Այսինքն մենք չունենք երրորդ բևեռ ձևավորելու։ Տեսեք, երրորդ ձևեր, որը ինչպես ձևավորենք, հա, Հայաստանի Հանրապետությունում ապրում են կոնկրետ թվով եւ քանակությամբ մարդիկ։ Այսինքն այս ազգը մենակ ծնել է Նիկոլ Փաշինյան, Քոչարյան Ռոբերտ, Սերժ Սարգսյան։ Ոչ թե ծնել է միայն այդ մարդկանց, այլ այդ մարդիկ են, որ հայտ են ներկայացրել եւ լիդեր են դարձել։ Ով է հայտ ներկայացրել այս պահին, որ ինքն էլ է ցանկանում լիդեր դառնալ։ Ունենք ինչ որ մեկը, որ այս պահին ռեալ իշխանություն է փորձում վերցնել, հա։ Ազգային ժողովում ունենք ընդդիմադիր ուժեր, որոնցից մեկը 17 պլյուս կուսակցության մեջ է, հա 16+ կուսակցության մեջ է։ Մյուսը փորձում է խորհրդանական ընդդիմության ձևով ինչ որ հարցեր լուծել, լուսավոր Հայաստանի մասին է խոսքը, բայց դա եւս ելք չի, երբ որ նման իրավիճակում փողոցը չի հավաքվում եւ Էդմոն Մարուկյանը բնականաբար իր խմբակցությունով չի կարողանա իր փոքրաթիվ մանդատներով ազգային ժողովում որևէ հարց լուծել եւ որոշել, հա։ Այսինքն միասնականության, ընդդիմության միասնականությունը չի ձևավորվում միջև վերջ։ Այսինքն մեծ դաս չեղավ, փողոցից մեկին բերեցինք եւ հիմա ունենք այն ինչ որ ունենք, հիմա նորից պետք է փողոցից բերենք։ Փողոցից չբերենք։ Տեսեք, 17+-ի միակ եւ ամենակարևոր կողմերից մեկը որն էր, որ իրենք ոչ թե ասում են մենք փողոցից պետք է բերենք, դրա համար ակտիվ գործողությունների հիմնականում չգնացին, այլ առաջարկեցին միասնական տեխնացու Վազգեն Մանուկյան, որը փողոցից չի, բնականաբար ունի անցած ինչ-որ ճանապարհ, եւ այդ անցած ճանապարհը մեր աչքի առաջ լավով կամ վատով ունի անցած ճանապարհ։
Վազգեն Մանուկյանի փողոցով չէ որ պետք է գար իշխանության, հա, փորձեցին 17+-ը կոտրել այդ փողոցով իշխանության գալու մեթոդաբանությունը, բայց կա նաև այսպիսի մի աքսիոմա, փողոցով եկած իշխանությունը փողոցով էլ գնում է իշխանությունից, նաև այս խնդիրը կա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը, կհանդիպենք։